Լսել եմ բասանմա 10,000 դրամա, 10,000 դրամն ինչ է, իրանք 100 դոլարանոց անձեռնոցիկի տեղ են օգտագործում։ 10,000 դրամն ինչի տամ, դեղին տամ։ Ես ինչ, իմ որդին երիկամային հիվանդ է, 37,500 դրամ թոշակ ա ստանում։ Իսկ նրա մի տուփ կալի դեղը արժի 38,000 դրամ։ 500 դրամ էլ պետք է պարտք անի վրեն տնի, որ այդ մի տուփ դեղն առնի։ Դա ճիշտ չի։ Ես գիտես ինչ կասեի։ Ես կասեի ամենաբարձր աշխատավարձը Հայաստանում պիտի ստանա սալդաթը, որ անձրևի տակին, ծնի տակին ավտոմատ ծռին սահմանը մը կանգնած ա, եւ նա շատ չնչին փող ա ստանում, 170, 160, էն է որ տրանսպորտի ա տալի, որ ուտելիքի ա տալի, տակին մի 100 մատ փող ա մնում, մի պահակի փող ա մնում ընդամենը, բայց սահմանը պահողը, որ մենք հանգիստ ենք քնում, սալդաթն ա։ Էն ղորմածիկ Վազգեն Սարգսյանը գիտես ինչ ասեր։ Ասեր՝ աթոռի համար մի կռվի, աթոռը տեղը տնելու համար կռվեցեք, որտեղ լի ձեր աթոռը ցած տնեք։ Ճիշտ էր թե ոչ, նա ճիշտ էր, նա ճիշտ տղա էր։ Եթե նա կենդանի լեր, Հայաստանի վիճակս էսպիսին չէր։